Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօր ձեզ համար պատրաստել եմ առաջադրանքներ 494-ի 496-ը, 1057-58 խնդիրների հեռավորությունը հաշվելու վերաբերյալ թեմայից։ Եկեք միասին կատարենք այս առաջադրանքները, սկսենք 494-ից և մյուսները իջացնենք ներքև, որ մեզ չխանգարեն։ 494-ը. A և B վայրերից, որոնց հեռավորությունը 170 կիլոմետր է, միմյանց ընդառաջ դուրս եկան երկու ավտոմեքենա։ Որոշ ժամանակ անց նրանցից մեկն անցել էր 55 կիլոմետր, իսկ մյուսը 65 կիլոմետր։ Որքան էր այդ պահին նրանց հեռավորությունը։ Եվ տեսնում ենք առաջադրանքի ներքևում, առավել պատկերավոր է դարձված տրված առաջադրանքը։ Գնենք ինչ է տրված, ինչ է պահանջվում։ Տրված է A և B վայրերից, որոնց հեռավորությունը 170 կիլոմետր է, միմյանց ընդառաջ դուրս եկան երկու ավտոմեքենա։ Գրենք A և B վայրերի հեռավորությունը 170 կիլոմետր է։ Իրար ընդառաջ դուրս եկան երկու ավտոմեքենա։ Գրենք A և B վայրերից Իրար ընդառաջ դուրս եկան երկու ավտոմեքենա։ Ահա։ Որոշ ժամանակ անց նրանցից մեկն անցել էր 55 կիլոմետր, մյուսը 65 կիլոմետր։ Գրենք մեկն անցել էր ավտոմեքենաներից մեկը, բնականաբար, կարող նաև այսպես գրել։ Ավտոմեքենաներից մեկն անցել էր 55 կիլոմետր, մյուսը 65 կիլոմետր։ Որքան էր այդ պահին նրանց հեռավորությունը, այսինքն նշված հատվածներ անցնելուց հետո որքան էր այդ պահին նրանց հեռավորությունը։ Առանձնացնենք տրվածը պահանջվածից և գրենք գտնել, թե որքան էր այդ պահին նրանց հեռավորությունը։ Նրանց հեռավորությունը։ Ահա։ Այսպիսով վերցնենք մի ճանապար և դրա վրա նշենք A և B կետերը, որոնց հեռավորությունը 170 կիլոմետր է։ Այստեղ ես սև գծով ներկայացել եմ ճանապարը, ճանապարը նշենք A և B կետերը, սա թող լինի մեր A կետը, այստեղ էլ վերցնենք B կետը։ A-ից B տեղափոխվել է մի մեքենան և անցել է 55 կիլոմետր, և B-ից A-ել տեղափոխվել է մյուս մեքենան, դա էլ ընդունենք անցել է 65 կիլոմետր ճանապար։ Եկեք սլակներով այստեղ նշենք, սա մի մեքենան, մյուս մեքենայի համար էլ նշենք, որոշ ժամանակ անց մի մեքենան, ընդունենք ձախ կողմի մեքենան, դեղինը անցել է 55 կիլոմետր ճանապար և հայտնվել է, վերցնենք այս մի փոքր հատվածը,
Ահա, թողնի էստեղ։ Ահա։ Եվ մյուս մեքենան էլ անցել է 65 կիլոմետր ճանապարհ։ Այս էլ վերցնենք, դիտես մեկ օրինակ վերցրել ենք 6 վանդակ, այլ վերցնենք 7 վանդակ, հա, մի փոքր ավելի։ Ահա։ Հիմա եկեք այս անցած հեռավորությունները նույնպես նշենք, սլակներով ցույց տանք, թե որ մեկը որքան է կազմում։ Նախ նշենք այստեղից A-ից մինչև B։ Ընդհանուր ճանապարհի մեր վերցած հատվածը 170 կիլոմետր է եղել սկզբում, սա նույնպես նշում ենք մեր ունեցած թվերով։ Այստեղ կլինի 170 կիլոմետր։ Սա մենք արդեն գիտենք ըստ առաջադրանքի պայմանի։ Եղել է 170 կիլոմետր։ Ահա։ Մի մեքենան անցել է 55 կիլոմետր, սա նույնպես նշենք։ Գրենք այստեղ 55, իսկ մյուսն էլ անցել է 65 կիլոմետր։ Հիմա պես պետք է գտնել, թե որքան հեռավորություն է մնացել այդ նշված ճանապարհ հատվածներ անցնելուց հետո ավտոմեքենաների միջև։ Այսինքն, այս հատվածը մենք պետք է գտնենք։ Հարցական է սա։ Մենք գիտենք, որ ընդհանուր A և B կետերի միջև հեռավորությունը եղել է 170 կիլոմետր։ Մի մեքենան A կետից B ուղղությունով շարժվելով անցել է 55 կիլոմետր եւ հայտնվել է A-ից կետում։ Եվ մյուս մեքենան էլ B-ից A շարժվելու դեպքում դրված ժամանակահատվածում անցել է 65 կիլոմետր եւ հայտնվել է A-ից կետում, որը որ մենք սլակներով արդեն անցած ճանապարհները նշել ենք։ Հիմա պետք է գտնել երկու մեքենաների հայտնվելու վայրից իր միջև եղած հեռավորությունը, որը որ այստեղ ես ցույց եմ տվել սլակով եւ վերևում նշել հարցական նշան։ Այսա պետքա գտնենք այս հեռավորությունը։ Ահա։ Քանի որ ընդհանուր ճանապարհի երկարությունը եղել է 170 կիլոմետր, իսկ ավտոմեքենաները շարժվել են իր ընթառաջ, կնշանակի երկուսի անցած ընդհանուր ճանապարհի չափով իրանք մոտեցել են իրար։ Եթե մենք հաշվենք երկու ավտոմեքենայի անցած ճանապարհը միասին եւ կտեսնենք, թե ճանապարհի որ մասն է մնացել երկուսին անցնելու, այսինքն հենց այդ մնացած հատվածն էլ կլինի նրանց միջև եղած հեռավորությունը։ Եկեք հիմա առաջի քայլով հաշվենք, թե որքան ճանապարհ են անցել մեքենաներից երկուսը միասին վերցրած։ Այս հլակները այստեղից ավելորդ ճնջենք եւ գրենք առաջին հարցը. Որքան ճանապարհ են անցել մեքենաները միասին։ Որքան ճանապարհ են անցել երկու ավտոմեքենաները միասին։ Այսինքն, եթե մենք իմանանք ընդհանուր վերցրած այս մի հատվածը եւ այս մյուսը միասին ինչքան է կազմում, մենք կարող ենք ընդհանուրից 170-ից հանել այդ երկու հատվածների գումարը եւ ինչ էլ որ մնա, այլ կնի դա հենց այս մեր փնտրվող հատվածի երկարությունը։ Ահա։ Գրենք 55-ին գումարած 65 մստացվի 120 կիլոմետր։ Չափահարությունը գրում ենք կողքը փակագծի մեջ։ Ահա։
Այսինքն մենք այստեղ առաջի քայլով բարձեցինք, որ երկու մեքենաները որ շարժվել են իրար ընդառաջ, որոշ ժամանակ անց միասին անցել են 120 կիլոմետր ճանապարհ։ Իսկ ընդհանուր ճանապարհը եղել է 170 կիլոմետր։ Հիմա եթե այդ 170-ից հանենք երկուսի անցած ճանապարհը, ապա կգտնենք, թե որքան ճանապարհ է մնացել դեր երկուսին իար հասնելու համար, որն էլ կլինի հենց մեքենաների միջև եղած հեռավորությունը։ Երկրորդ հարցը գրենք. Որքան էր այդ պահին նրանց հեռավորությունը։ Կվերցնենք հենց առաջադրանքի պահանջը։ Եվ կգրենք 170-ից հանած 120, որն հավասար կլինի 50 կիլոմետրի։ Այսինքն ես մեր հնտրված ճանապարհը կլինի այստեղ 50 կիլոմետր։ Եվ իրոք, եթե ճանապարհ հատվածները իար գումարենք, կստանանք 170 կիլոմետր։ Գումարենք 55-ին 50, գումարենք հետո 65, կստացվի 170 կիլոմետր։ Այսպիսով գրենք պատասխանը. 50 կիլոմետր։ Ահա։ Այսպիսով վերջացրինք այս առաջադրանքը, մինչև մյուսն անցնելը ես մի քանի կետ այստեղ կուզենամ նշել առաջադրանքները համարոտագրելու համար։ Դուք պարտադիր չի, որ վերցնեք հենց իմ կոմիտ առաջադրվող այս օրինակները, կարող եք հենց ինքնուրույն համարոտագրությունը կազմել կամ օգտվել ձեր ուսուցչի գրածներից եւ այնտեղից դուք վերցնեք եւ համարոտագրեք, եթե դժվարություն չեմ տեսնում, ինչպես նաեւ լուծման ընթացքը։ Բազմաթիվ անգամ գրում են հետևորդները, որ մենք այլ ձևով ենք լուծել եւ ստացել նույն պատասխանը։ Ուզում եմ անպայման այստեղ ընդգծել, որ առաջադրանքները լուծելու համար կան ամենաքիչը 1 լուծման տարբերակ, այսինքն 1-ից ավելին են առաջադրանքները լուծելու տարբերակները։ Դուք ոչ ճանապարհով եք ուզում եք, կարող եք այդպես էլ լուծել, այնպես որ իմ կոմիտ առաջարկողները միակը չեն։ Հիմա անցնենք 495-ին։ Ահա։ Ճանապարհի 240 կիլոմետր երկարությամբ հատվածի վրա պետք է հավասար հեռավորությամբ տեղադրեն 81 սյուն։ Օգնի վարպետներին որոշելու, թե ինչ հեռավորության վրա պետք է տեղադրել հարևան սյունը։ Առաջադրանքը պատկանում է առավել բարդ առաջադրանքների թվին, այսինքն պարտադիր չէ, որ այն լուծեն բոլոր աշակերտները, բնականաբար ցանկալի է, որ բոլորն էլ այն լուծեն։ Հիմա գրենք այստեղ, ինչ է տրված, ինչ է պահանջվում։ Տրված է ճանապարհի 240 կիլոմետր երկարությամբ հատվածի վրա պետք է հավասար հեռավորությամբ տեղադրեն 81 սյուն։ Գրենք։ Տրված է 240 կիլոմետր երկարությամբ ճանապարհ, պետք է հավասար հեռավորությամբ տեղադրել 81 սյուն։ Ահա։ Օգնի վարպետներին որոշելու, թե ինչ հեռավորության վրա պետք է տեղադրել հարևան սյուները։ Գրենք գտնել։ Ինչ հեռավորության պետք է տեղադրել հարևան սյուները։ Մինչև այստեղ քայլ առ քայլ առաջադրանքի լուծման անցնելը, եկեք նախ հասկանանք այս առաջադրանքի տրամաբանությունը, թե ինչպեսի տրամաբանությամբ կարելի լուծել նման տեսակի առաջադրանքը։ Հիմա տեսնենք, վերցնենք մենք մինչև այս քայլերին անդրադառնալ առաջադրանքի մի ճանապարհի հատված, որի երկարությունը կկազմի ուղիղ 1 կիլոմետր, այսինքն 1000 մետր։ Ահա, վերցնենք այս ճանապարհի հատվածը։
որի երկարությունը կկազմի 1000 մետր կամ որ նույնն է նշենք 1 կիլոմետր։ Ահա։ Հիմա եթե մենք վերցնենք այս 1 կիլոմետր երկարությամբ ճանապարհը եւ ասենք դրա վրա ուզում ենք տեղադրենք ընդամենը 1 սյուն, բնականաբար կարող եք ասել, որ որտեղ ուզենք, այնտեղ էլ կարող ենք տեղադրել այս 1 սյունը։ Չունենք ոչ մի այստեղ մեր խանգարող հանգամանք։ Կարող ենք տեղադրել եւ սկզբում, եւ մեջտեղում ճանապարհի եւ վերջում կամ որևիցե մի հատվածում ճանապարհի։ Այստեղ ոչ մի դժվարություն տեղի չունենա։ Որտեղ ուզեք, կարող եք այնտեղ էլ տեղադրել։ Հիմա վերցնենք նորից մեր ունեցած 1 կիլոմետր ճանապարհը եւ փորձենք դրա վրա հավասար հեռավորությամբ տեղադրել արդեն 2 սյուն։ Այստեղ 2 սյուն։ Առանց այստեղ երկար բանակ մտածելու մի անգամից կարող եք ասել, որ եթե ուզում ենք 2 սյուն տեղադրել, մեկը կտեղադրենք ճանապարհի սկզբում, մյուսը վերջում։ Այսպիսով կլենչունեի արից բավական հեռու, մեկը կունենանք սկզբում այստեղ, մյուսն էլ վերջում։ Ոչ մի դժվարություն չի լինի։ Հիմա այստեղ եկեք նորից նույն ճանապարհը վերցնենք, բայց սյուների քանակը աստիճանաբար քիչ-քիչ մեծացնենք, այսինքն վերցնենք ավելի շատ սյուներ։ Եվ տեսնենք, թե ինչ օրինաչափություն կա ճանապարհ հատվածի եւ դրա վրա հավասարաչափ տեղավորվող սյուների դասավորվածության միջեւ։ Սկզբում վերջում այստեղ 2 սյուն համար այստեղ թողնենք սլակները։ Հիմա եթե վերցնենք 3 սյուն, ահա, եւ 1 կիլոմետր հեռավորությամբ, այսինքն 1000 մետր հեռավորությամբ ճանապարհ, կարող ենք շարժվել հետեւյալ կերպ։ Մի սյունը կտեղադրենք սկզբում, մի սյունը վերջում, եւ այդ մի սյունն էլ, որը որ մնացել է, կտեղադրենք հենց ճանապարհի մեջտեղում։ Այստեղ։ Ահա։ Սա հեշտությամբ կարելի է նկատել, այստեղ մեծ հաշվով հաշվարկի կարիք չկա։ Բայց եկեք այստեղից սկսած տրամաբանությունը փորձենք ավելի շատ զարգացնել։ Եթե մենք վերցնենք մեր ունեցած 3 սյուներից 1-ը եւ այն տեղադրենք հենց ճանապարհի սկզբում, կմնա այստեղ 2 սյուն դեռ տեղադրելու։ Ունենք մենք ընդհանուր 1000 մետր ճանապարհ, այսքանը։ Մեր ունեցած 1000 մետր արդեն մենք կբաժանենք 2-ի, այսինքն մնացած սյուների քանակի վրա, որը որ պետք է տեղադրել հավասար հեռավորությամբ։ Բնականաբար, եթե 1000-ը բաժանենք 2-ի, կստացվի 500։ Այսինքն առաջին սյունի համեմատ, որը այստեղ մենք տեղադրել ենք, մյուս 2 սյուները պետք է տեղադրենք 500-ական մետր հեռավորության վրա։ Կնշանակի, որ երկրորդ սյունը կտեղադրենք 500 մետր հեռավորության վրա առաջին սյունից, այստեղ, այստեղ կլինի երկրորդ սյունը, առաջին սյունն էստեղ, երկրորդն էստեղ, եւ երրորդ սյունն էլ նորից 500 մետր հեռավորության վրա, այսինքն կլինի էստեղ վերջում։ Ունեցանք առաջին սյունը սկզբում, երկրորդ սյունը մեջտեղում եւ երրորդ սյունը արդեն եկավ վերջում։ Ահա։ Այս նույն տրամաբանությամբ եկեք ստուգենք նաև 4, 5 եւ 6 սյուների համար, որպեսզի կարողանանք այստեղ մի հատ շատ կարևոր մտքի հանգենք։ Նորից վերցնում ենք մեր 1 կիլոմետր ճանապարհը եւ արդեն վերցնենք ոչ թե 3, այլ 4 սյուն վերցնենք։ Ունեցած մեր 4 սյուներից 1-ը տեղադրում ենք ամենասկզբին, հենց ճանապարհի սկզբին, այստեղ։ Եվ կմնա դեր տեղադրելու 3 սյուն։ Ահա։ Մեր ունեցած 1000 մետրը կբաժանենք արդեն 3 հավասար մասի։ Քանի որ դեռ մնացել է տեղադրելու 3 սյուն։ Քանակը 3-ն է։ 1000-ը, որ բաժանենք 3-ի, այստեղ արդեն ուշադրություն դարձրեք, ամբողջական թիվ մենք չենք ստանա, այսինքն կունենանք 333 եւ դեռ այնտեղ 1 մետր կմնա ավել։ Այսինքն կնշանակի, որ առաջին սյունը թե տեղադրենք այստեղ, մյուս սյուները
իրարից արդեն կլինեն 333 մետր հեռավորության վրա։ Կլինի մոտավորապես այստեղ։ Դա մի քիչ ավելի հեռոտանենք։ Ահա այստեղ կլինի երկրորդությունը։ Երրորդը կլինի այս մյուսից նորից 333 մետր հեռավորության վրա։ Եվ չորրորդությունն էլ արդեն կլինի այս ամենավերջում, մի մետր ավելի փոքր։ Բայց քանի որ մաթեմատիկով մենք 1003-ի առանձնացորդի բաժանը չենք կարող, չի ստացվի, դրա համար այստեղ մի փոքր այդ մի մետրը մենք կանտեսենք ուղղակի։ Ահա։ Այսպեսի դասավորվածություն կունենան չորրորդությունները 1000 մետրի վրա։ Ահա։ Հիմա վերցնենք մի հատել նորից մեր 1000 մետր հեռավորությունը եւ վերցնենք դրա համար 5 սյուն։ Ունեցած 5 սյուներից մեկը նորից կտեղադրենք հենց ճանապարհի սկզբում։ Եվ դեռ այստեղ կմնա 4 սյուն տեղադրելու։ Մեր ունեցած 2000 մետր հեռավորությունը արդեն կբաժանենք 4 հավասար մասի, քանի որ մի սյունը արդեն մենք տեղադրենք հենց ճանապարհի սկզբում։ 1000-ը, որ բաժանենք 4-ի, կստացվի 250։ Կնշանակի սկզբի համեմատ, առաջի սյունին համեմատ, մյուսները պետք է դասավորված լինել 250 մետր հեռավորություններով։ Մեկը կլինի այստեղ, այսինքն երկրորդությունը կտեղադրենք այստեղ, առաջինից 250 մետր հեռավորության վրա։ Մյուսը կլինի այստեղ, այն մյուսը կլինի այստեղ, եւ մյուսն է կգա արդեն ամենավերջը։ Եվ ունեցանք մեր 5 սյուները, որ տեղադրել ենք իրարից 250 մետր հեռավորության վրա։ Եվ վերջում գանք մի հատել 6 սյան համար, ունեցած մեր 1000 մետր հեռավորությունը եւ 6 սյուն։ Ունեցած 6 սյունից մեկը նորից կտեղադրենք ճանապարհի ամենասկզբում։ Եվ դեռ կմնա տեղադրելու 5 սյուն։ Ահա։ Ունեցած մեր ճանապարհ հատվածը 1000 մետրը կբաժանենք 5-ի, քանի որ դեռ 5 հատ սյուն մնացել է տեղադրելու, այսինքն մնացած սյուների քանակի վրա։ Կստացվի 200։ Այսինքն ամեն մի 200 մետրի վրա տեսնում ենք արդեն մենք պետք է տեղադրենք 1 սյուն։ Առաջին տեղադրենք այստեղ, երկրորդը կլինի այստեղ, երրորդը այստեղ, չորրորդն այստեղ, հինգերորդն այստեղ եւ վեցերորդն այստեղ։ Տեսնում ենք գնալով ինչքան սյուների քանակը մենք ավելացնում ենք, այնքան հեռավորությունները մեկը մյուսի նկատմամբ անքան ավելի փոքրանում են։ Այստեղ հիմա օրինաչափությունը ո՞րն է, որ պետք է ես մեր համեմատությունով մենք հասկանանք։ Եթե մեր ունեցած սյուները, որ պետք է տեղադրենք դրված ճանապարհահատվածի վրա, վերցնենք եւ առաջին սյունը տեղադրենք հենց ճանապարհի սկզբում, ես նշեմ սրանք, տեսեք ամեն տեղը տեղադրենք հենց ճանապարհի սկզբում, եւ մնացած ճանապարհը, այսինքն տրված ճանապարհը մենք բաժանենք մնացած սյուների քանակի վրա, մենք կունենանք հարևան սյուների միջև եղած հեռավորությունը, որը որ պետք է պահպանել հավասարաչափ սյուները տեղադրելու համար։ Մեր առաջադրանքում հիմա ուշադրություն դարձնենք, ունենք արդեն իսկ 240 կիլոմետր երկարությամբ ճանապարհ եւ պետք է տեղադրել այդ ճանապարհահատվածի վրա 81 սյուն։ Ըստ մեր առաջադրանքի ճանապարհահատվածը արդեն իսկ կազմում է ոչ թե 1 կիլոմետր, այլ 240 կիլոմետր։ Ահա։ Դա կազմում է 240 կիլոմետր։ Ճանապարհահատվածը կարող ենք նաև այստեղ սլակներով ցույց տալ։
գնենք այստեղ 240 կիլոմետր։ Եվ ունենք 81 սյուն տեղադրելու համար։ Նորից մեր ունեցած 81 սյունից առաջինը 1 սյունը կտեղադրենք հենց ամենասկզբում ճանապարհի, այստեղ։ Իսկ մեր ունեցած 240 կիլոմետրը կբաժանենք արդեն մնացած 80 սյուների քանակի վրա։ Մնաց գրենք այստեղ 80 սյուն։ Քանի որ 81-ից մենք առաջինը մեկը հենց տեղադրել ենք ճանապարհի սկզբում, եւ մենք ունենք 240 կիլոմետր հեռավորությամբ ճանապարհ։ Այսինքն 240-ը արդեն պետք է բաժանել ոչ թե 81-ի, այլ 80-ի, քանի որ 81-ից 1 սյունը մենք արդեն իսկ տեղադրել ենք հենց այս սլաքով ցույց տրված ճանապարհի սկզբում։ Հիմա եթե գերենք 240-ը բաժանած 80-ի, կարող ենք հարցի կերպով այստեղ ձևակերպել, օրինակ գրել ընդհանուր ճանապարհը ընդհանուր ճանապարհը կբաժանենք 80-ի, որպեսզի գտնենք հարևան սյուների հեռավորությունը։ Ահա, 240-ը բաժանած 80-ի հավասար է 3, քանի որ 240-ը ընդհանուր ճանապարհի հեռավորություններ 240 կիլոմետրեր եւ 80 սյուների քանակներ, այն սյուների, որոնք որ դեռ մնացել են տեղադրելու, կստացվի արդյունքում 3 կիլոմետր։ Այսինքն մենք ունեցանք հետեւյալ պատկերը, որ մենք եթե վերցնում ենք 240 կիլոմետր ճանապարհ, մի սյունը տեղադրում ենք հենց այստեղ ճանապարհի սկզբում, այն կետից, որտեղից որ սկսում են 240 կիլոմետրը հաշվել, եւ ամեն 3 կիլոմետրը մեկ տեղադրում ենք 1 սյուն։ Ընդունենք այստեղ ես պայմանականորեն վերցնեմ 3 վանդակ 1 կիլոմետր 3 կիլոմետրի համար։ Ահա։ Եվ այսպես շարունակ տեսնում ենք այստեղ մյուս սյունը կլի ես մյուսը, հետո այստեղ, այստեղ եւ այլն։ Այստեղ կետիկներ դնենք, քանի որ այստեղ ունեմ 240 կիլոմետր երկարությամբ թուղթ, այնպիսով ես պատկերել եմ պայմանականորեն այս հատվածը։ Հիմա եթե մենք 80 սյունը, որը որ մնացել է տեղադրելու, ամեն 3 կիլոմետրը 1 տեղադրենք մի հատ սյուն, այսպիսով մենք 240 կիլոմետր հեռավորության վրա տեղադրած կնենք 81 սյուն, քանի որ այն մի հատ սյունն էլ տեղադրել ենք հենց ճանապարհի սկզբում։ Իսկ մյուսները հենց առաջինից 3 կիլոմետր հեռավորության վրա։ Եթե այստեղ դժվարանում եք այստեղ միանգամից հասկանալ, ուշադրություն դարձրեք այս օրինաչափությանը, որ այստեղ բերել եմ, համեմատությանը, այնուհետև պետք է որ արդեն իսկ բարձ դառնա։ Այսինքն առաջին սյունը տեղադրում ենք ճանապարհի սկզբում եւ ընդհանուր ճանապարհը 240 կիլոմետրը բաժանում ենք այդ մնացած սյուների քանակի վրա, որը որ դեռ պետք է տեղադրել։ Պետք է տեղադրել դեռ 80 սյուն։ 240-ը բաժանած 80-ի կստացվի 3, այսինքն 3 կիլոմետր։ Ամեն մի 3 կիլոմետրը 1 պետք է վարպետները տեղադրեն 1 սյուն։ Գրենք պատասխան 3 կիլոմետր։ Ահա։ Հուսով եմ այստեղ ձեզ համար դժվարություն էլ չի մնա։ Հիմա անցնենք 496-ին։ Եթե Տիգրանը գնի 5 պաղպաղակ, նրա մոտ կմնա 600 դրամ։ Իսկ եթե գնի 8 պաղպաղակ, կմնա 240 դրամ։ Որքան դրամ ունի Տիգրանը։ Եվ դրված առաջադրանքի ներքևում, եթե դժվարանում ես, կարդա 456-րդ խնդիրը, դրա մեկնաբանությունը, միգուցե այն օգնի քեզ։ Մենք այստեղ չենք դադարա 456-ին, այլ միանգամից կկատարենք հենց 496 առաջադրանքը։
Գնի ինչ է տրված, ինչ է պահանջվում։ Տրված է։ Եթե Տիգրանը գնի 5 պաղպաղակ, այստեղ եթե Տիգրանը գնի 5 պաղպաղակ, նրա մոտ կմնա, գրենք այստեղ ուղղակի, կմնա 600 դրամ։ Իսկ եթե գնի 8 պաղպաղակ, եթե Տիգրանը գնի 8 պաղպաղակ, ապա կմնա 240 դրամ։ Որքան դրամ ունի Տիգրանը։ Առանձնացնենք տրվածը պահանջողից նորից, գտնել, որքան դրամ ունի Տիգրանը։ Ահա, եկե գծապատկերի տեսքով ներկայացնենք առաջադրանքը և դրա լուծումը։ Վերցնենք երկու հատված, մեկը պաղպաղակի քանակի, մյուսը մնացած գումարի համար։ Ահա, այս մի հատվածը այստեղ։ Մի հատվածը այստեղ տնենք։ Հիմա կապույտով մենք ներկայացնում ենք պաղպաղակի քանակը։ Գրենք ես է ուղակի քանակ, կազարագույնով է ներկայացնում ենք գումարը, մնացած գումարը, որքան որ մնում է Տիգրանի մոտ։ Գումարը։ Առաջին հերթին ուշացուն ենք դարձնում եստեղ առաջի պայմանին, եթե Տիգրանը գնի 5 պաղպաղակ, ընդունենք առաջի հատվացով, մենք ծույց ենք տալիս էստեղ 5 պաղպաղակ, ահա, այդ դեպքում նրա մոտ կմնա 600 դրամ, սա նույնպես ներքևում նշենք, առաջի հատվացով մենք ծույց տվեցինք 5 պաղպաղակի համար այս հատվածը, և երկրորդ հատվացով էլ մենք ծույց ենք տալիս, որքան գումար կմնա այդ դեպքում Տիգրանի մոտ, այսինքն 600 դրամ դեռ կմնա իր մոտ։ Հիմա վերցնենք մյուս տարբերակը, իսկ եթե Տիգրանը գնի 8 պաղպաղակ, այդ դեպքում նրա մոտ կմնա 240 դրամ, այստեղ տրամաբանական է, չէ՞, որ եթե ավելի շատ պաղպաղակ է գնում, բնականաբար իր մոտ ավելի քիչ գումար կմնա, դրա համար պետք է վերցնենք 8 պաղպաղակի համար մի քիչ ավելի երկար հատված, եթե 5-ի համար մինչև այստեղ ենք վերցել, այստեղ կվերցնենք մի քիչ ավելի երկար հատված, ահա, թող լինի այսքանը։ Այստեղ վանդակների քանակը պարտադիր չէ, որ այսքանը երկար վերցնեք կամ մի քիչ կարճ վերցնեք, կարևորը որ ցույց տա, եթե 5 պաղպաղակի համար որևիցե հատված վերցրեք, 8-ի համար մի քիչ ավելի երկար հատված վերցրեք։ Եթե 8 պաղպաղակ գնի, ապա նրա մոտ կմնա 240 դրամ։ Այստեղ պետք է վերցնենք ավելի փոքր հատված, քան 600-ի համար ենք վերցրել։ Թող լինի այսքան։ Պայմանականորեն։ Կմնա 240 դրամ։ Ահա։ Եկեք տանենք այստեղ համեմատության համար երկու փոքր հատված։ Մեկն էստեղ, մյուսն էլ այստեղ։ Ահա, մեկը համեմատում ենք քանակը, մյուսը մնացած գումարը։ Առաջին հերթին
Arachin hartsov. Եկեք parzenk. Թե 3 հատ բախբախակ ավել գնելու դեպքում ինչքանով է պակասում Տիգրանի մոտ մնացած գումարը. Arachin hartsը. Հիմա ուշացում դարձնենք. Եթե 5 բախբախակ է գնել, ես երկանաշներով ցույց տամ, այս քանը, նրա մոտ մնացել է 600 դրամ. Հասկանալի է սա արդեն, դրված է. Հիմա եթե գնում է 3 պաղպաղակ ավել, այսինքն 5-ի փոխարեն 8 պաղպաղակ է գնում, այստեղ 3 պաղպաղակով ավելի, քան 5-ի համար, առաջի դեպքի, այդ դեպքում իր մոտ ավելի քիչ գումար է մնում. Եթե 5-ի դեպքում 600 դրամ էր մնում, 5 պաղպաղակ գնելու դեպքում, 8-ի դեպքում կմնա 240 դրամ. Կնշանակի այս մնացած գումարը 240-ը 600-ի համեմատ. Այս ընդհանուր կապից մենք կարող ենք հասկանալ, թե 3 հատ պաղպաղակի համար որքան գումար է նա վճարելու։ Տեսնում ենք, իր մոտ ունեցած գումարը նվազում է, 600-ից դառնում է 240, եթե 3 հատ պաղպաղակ ավելին է գնում։ Այս տարբերությունը 600 և 240-ի, այսինքն վճարած կլինի 3 պաղպաղակի համար։ Հասկանալի է, չէ՞, պաղպաղակը շատ է գնում, գումարը իր մոտ քիչ է մնում։ Եթե 5 պաղպաղակի դեպքում 600 դրամ է մնացել, 8 պաղպաղակի դեպքում 240 դրամ է մնում, այսինքն գումարը գնալով քիչանում է։ Մենք տեսնում ենք, որ այստեղ ինքը 3 պաղպաղակ է ավել գնել։ Իսկ 3 պաղպաղակ ավել գնելու դեպքում 600-ից իր մոտ մնում է արդեն 240-ը։ Այսինքն այն տարբերությունը ինքը վճարել է 3 պաղպաղակ գնելու համար։ Նախ այստեղ գրենք առաջի հարցով, որքան է, որքան պետք է վճարել 3 պաղպաղակի համար այդ դեպքում։ Որքան պետք է վճարել 3 պաղպաղակի համար։ Հասկանալի է, չէ՞, եթե 5 պաղպաղակ էր գնում, 600 դրամ է իր մոտ մնում, հենց 3 հատով ավել էր գնում, արդեն իր մոտ մնում էր 240 դրամ, այսինքն այս տարբերությունը 600-ի 240-ի, ինքը վճարում է 3 պաղպաղակի համար։ Գրենք 600-ից հանած 240, հավասար է 360 դրամ։ Այսինքն մենք տեստեղի առաջի քայլով մենք հասկացանք, որ եթե ինքը 3 պաղպաղակ ավել է գնում, դրա համար պետք է վճարի 360 դրամ ավել, որի հետևանքով իր մոտ արդեն ոչ թե 600, այլ 240 դրամ կմնա։ Այդ 360-ը ինքը կվճարի 3 պաղպաղակի համար լրացուցիչ։ Ահա։ Քանի որ 3 պաղպաղակի համար ինքը վճարել 360 դրամ, եկեք հիմա պարզենք, թե որքան արժի 1 պաղպաղակ։ Կամ որքան պետք է վճարել 1 պաղպաղակի համար։ Եթե 360 դրամ վճարել 3 պաղպաղակի համար, մի պաղպաղակի համար կվճարի 360-ը բաժանած 3-ի։ Կստացվի 120 դրամ։ Ահա։ Այսպիսով մենք պարզեցինք, որ 1 պաղպաղակի համար Տիգրանը պետք է վճարի 120 դրամ։ Հիմա այստեղից մենք տեսնում ենք, ինքը եթե գնում է 5 պաղպաղակ, իր մոտ մնում է դեռ 600 դրամ, կամ եթե գնում է 5 պաղպաղակ, այդ դեպքում մնում է իր մոտ 240 դրամ։ Գիտենալով 1 պաղպաղակի գինը, մենք արդեն կարող ենք հաշվել, թե որքան գումար կար Տիգրանի մոտ։ Երրորդ հարցով կարող ենք հաշվել, որքան արժե 5 պաղպաղակը, կամ որքան կարժենա 5 պաղպաղակը հինգ անգամ 120, քանի որ մի պաղպաղակի գինը մենք արդեն որոշել ենք երկրորդ հարցում։ 5 անգամ 120 կստացվի 600 դրամ։
Դե եթե 600 դրամ ինքը պետք է վճարի 5 պահպաղակ գնելու համար, եւ դեռ դրանից հետո էլ իր մոտ կմնա 600 դրամ, այսինքն երկու գումարները կարող են գումարել իրար։ 600 դրամը, որը որ վճարել է կամ պետք է վճարի 5 պահպաղակի համար, եւ այնքան գումար, որ մնացել է դեռ իր մոտ։ Այսինքն 4-րդ հարցով կարող ենք որոշել, թե որքան դրամ ունի Տիգրանը։ Իմանալու համար 5 պահպաղակի արժեքը, այսինքն 600-ին, կգումարենք իր մոտ մնացած 600 դրամը։ Կստացվի 1200 դրամ։ Դուք կարող եք նաև վերցնել այս ներքևից, այսինքն երկրորդ տարբերակից, եթե գներ ինքը 8 պահպաղակ, որոշեր 8 պահպաղակի համար ինքը որքան պետք է վճարեր, կստացվեր 8 անգամ 120, կլիներ 960 դրամ։ Եվ դրան էլ եթե գումարեիք 240 դրամ, ապա նորից կստանայիք 1200 դրամ։ Ինչպես տեսնում եք, մի քանի տարբերակով կարելի է լուծել, որը որ ուզում եք, կարող եք այնտեղով էլ առաջադրանքը կատարել։ Այստեղ ես դժվարություն չեմ տեսնում։ Գրենք պատասխան։ Տիգրանի մոտ կար 1200 դրամ։ Ահա։ Այսօրվա համար ես պատրաստ եմ այսքան առաջադրանքները, ուսով եմ ձեզ որոշ չափով օգնում են։ Կխնդրեմ անպայման բաժանորդագրվել, որպեսզի բաց չթողնեք հաջորդ վիդեոները եւ առաջադրանքները տարածել։ Վիդեոները տարածեք, թող հասանելի դառնան բոլոր աշակերտներին։ Այսօրվա համար պատրաստել եմ այսքանը, շնորհակալություն, կհանդիպենք մեր հաջորդ դասին։ Հաջողություն։